Նրա մահից հետո մի անասելի հիասթափություն և տխրություն պատեց նրա բոլոր հետևորդներին։ Նրանց թվում էր, որ իրենց կյանքի վերջին 3 տարիները ապարդյուն անցան, և նրա տված բոլոր խոստումները սուտ էին։ Եվ այդ անորոշությունից նրանք բոլորը ցանկանում էին վերադառնալ իրենց նախկին կյանքին։ Ոմանք անգամ վերադարձան։ Շատերն էլ ուրախացան, մտածելով, որ վերջապես ազատվեցին այդ ըմբոստ և իրենց օրենքներին ու սովորություններին հակառակ գնացող անօրենից։ Բայց այդ դեպքից 2 օր անց, իր մահվան երրորդ օրը, երբ նրա հետևորդներից մի քանիսը գնացին նրա գերեզման, ապշեցին տեսնելով, որ այն բաց է։ Զարհուրած և շփոթված, հափշտապ վազեցին ներս և այ քեզ բան, գերեզմանը դատարկ էր։ Կտավը, որով փաթաթել էին հանգուցյալին, այնտեղ էր, իսկ հանգուցյալը չկար։ Եվ այդ պահին նրանց հայտնվեց լուսավոր մի էակ և ավետեց նրանց, որ ում փնտրում եք, նա այստեղ չէ։ Նա հարություն է առել։ Նա հարություն է առել։ Մեր Տերը, մեր արքան կենդանի է հավիտյան, և փառք նրան հավիտյանս հավիտենից։ Ամեն։